Հարգելի հայրենակիցներ, չնայած նրան, որ բազմաթիվ անգամ նշվեց, բայց ես նույնպես ասեմ, վերջին 2 օրվա իրադարձությունները, այն քաղաքական բեսպրիձելը, որ իրականացվում է Ռոբերտ Քոչարյանի եւ իր ընտանիքի անդամների հետ կապված։ Այսպիսի մի խոսք կա, ասում են նույնիսկ ոզնուն է հայտնի, որ սա քաղաքական հետապնդում է։ Որքան էլ որ փորձեք ինչ-որ իրավական հիմնավորումներով, տարբեր ելույթներով ասեք, այս հողը վերցրել են, սենց են արել, չգիտեմ, մյուսը նենց են արել։ Պարզ է, այս գործը 2018 թվականից հարուցած է եղել։ Ինչն էր խանգարում ձեզ այս 8 տարիների ընթացքում, այն որ խոստացել եք ձեր ընտրողներին, ասել եք, միգուցե այդ ընթացքում, չգիտեմ, Նիկոլ Փաշինյանը մեղադրեց կառավարության ծրագրի ներկայացման ժամանակ, որ իրավական համակարգը լավ չի աշխատել, դատարանները կապված են օլիգարխների հետ, այն մարդկանց է մեղադրում, ում ինքը նշանակել է դատավորներ։ Օրինակ այսօր հակակոռուպցիոն դատարանում կա մի դատավոր, որը դուք չեք նշանակել։ Կա մի դատավոր, ով կարա իշխանության Նիկոլ Փաշինյանի կամքը չկատարի, չկա։ Ով գնաց հակակոռուպցիոն դատարանում, չեմ կալանքի դատի, եթե իշխանությունը ուզում է, որ այդ մարդը պիտի կալանավորվի, աներկբա կալանավորվելու է։ Ինչ եմ ուզում ասեմ, տեսեք, այս գործով մարդիկ դարձան քաղբանտարկյալ, ովքեր ընդհանրապես քաղաքականության հետ կապ չունեն, երբեք քաղաքականությամբ չէին զբաղվել։ Ինձ թվում էր երեք Ագնեսա Խամոյանի ասածը մի փոքր, չգիտեմ, սխալ հասկացաք կամ չհասկացաք կամ չուզեցիք, ինչ էր ասում, ասում էր մի ընտանիքից 3-4-ին կալանավորել եք, մեկին տնային կալանք է 3-ին կալանք, ովքեր ունեն անչափահաս երեխաներ, գոնե իրենց հորը տնային կալանքի փոխարեն լավ, չգիտեմ, վարչական տակ այդ մարդը իր ընտանիքի անդամներին կնոջն ու երեխեքին ասենք պերեդաչի տաներ, անմարդկային մոտեցում է։ Դուք կալանավորել եք այդ մարդկանց այն դեպքում, երբ որ Հայաստանի Հանրապետությունում այս թմրանյութերի տարածմանից ահագնացող ֆոնի վրա թմրանյութեր վաճառողները ուղղակի ամեն անգամ տնային կալանք են տալիս, ուղարկում են, այսինքն հասարակության չարիք, այսօր հասարակության չարիք հանդիսացող մարդիկ գտնվում են տնային կալանքներում կամ վարչական հսկողության մեջ։ Գիտեք ինչ են ասում քրեականի օպերները, քրեական վարչության, ասում են մի ամիս, 2 ամիս, գիշեր, ցերեկ չարչարվում ենք, օպերացիաներ ենք մշակում, որ այդ թմրանյութ վաճառողներին, բառիկներին, այսպես ասած, բռնում ենք, տանում են քննիչի մոտ, տանում են դատարան, գրավով տնային կալանք, չգիտեմ, տանում են տնային կալանք, այդ մարդը սկսում է տնից աշխատել հեռախոսով, այն Տելեգրամի կանալներով գիտեք, շատ է տարածված, բոլորդ լսել եք։ Սկսում է Տելեգրամով ավելի լավ աշխատել, ավելի շատ թմրանյութ վաճառել։ Ինչ է նշանակում, այսինքն ինչ, այսօր մենք բառիկներին թողում ենք տարբեր գրավներով տնային կալանքի մեջ, բայց քաղաքական ընդդիմախոսներին անմիջապես կալանք ու այն մարդկանց, ովքեր երբեք քաղաքականությամբ չեն զբաղվել։ Ռոբերտ Քոչարյանի ընտանիքը, անձամբ ինքն ու իր ընտանիքը այս բռնաճնշումները էլի են տեսել այս 8 տարիների ընթացքում, վստահ եմ, սա էլ է անցնելու, ոնց որ նախորդ անգամ ձեր մոտ չի հաջողվել, այս անգամ էլ ձեր մոտ չի հաջողվելու։ Ես չգիտեմ հիմա ձեր ընտրողներին ինչ եք ասում, ասում եք, այս քրեական գործերը հարուցել ենք, որ ինչը վերադարձնենք ձեզ։ Ինչ եք ասել եք, երևի Toyota-ն կապարակնքում ենք, բոլորիդ Corolla ենք բաժանելու, մի մասին ով մեր մոտ շտաբի պետ է ելել, Prado-ներ ենք բաժանելու, տենց եք ասելու։ Էլ չեն հավատում ձեզ։ Ոչ մեկ չեն հավատում եւ դուք ձեր կողմից այս հանրային բանից տրամադրություններից դուք ինքներդ էլ հասկացաք, որ այլևս ձեզ չեն հավատում։ Նույնիսկ ձեր ընտրողները։ Հարգելի գործընկերներ, տեղից մի խոսեք, պարոն Դուք չեք Բաքոյան։ բաժանում։ Պարոն Բաքոյան, դուք ստանում եք զգուշացում։ Պարոն Խաչատրյան, մի րոպե, պարոն Խաչատրյան։ Պարոն Բաքոյան, դուք ստանում եք նախազգուշացում։ Հարգելի գործընկերներ, պահպանեք լռություն եւ թույլ տվեք, որ ամբիոնից խոսացողը հանգիստ իր ելույթը շարունակի։ Համեցեք։ Կարող եք շարունակել։ Շնորհակալություն։ Սա է այսօրվա մեր իրականությունը։ Սա է ես ասեմ, մոտալուտ այն ծրագրերը, որ դուք ունեք Հայաստանի Հանրապետության հետ կապված, այսինքն սահմանադրություն փոխելու, այսինքն սահմանազատում անելու, չգիտեմ, Տիգրանաշենը հանձնելու, մյուսը հանձնելու, ընդդիմադիր հատվածը ձեզ խանգարելու է։ Եվ ես վստահ եմ, տեսեք, առաջին ընդդիմադիր Սամվել Կարապետյան կալանքի մեջ է։
Ռոբերտ Քոչյանը երեք ինքը նախորդ օրը որդին, Գագիկ Ծառուկյանի հետ արդեն պարզա տեսել ենք։ Սա լինելու է նաև արտախորհրդարանական բոլոր այն ուժերի հետ ընդդիմադիր, ովքեր ընդդիմադիր կարծիք են հայտնելու, ովքեր փորձելու են։ Ով կարողանալու է այս երկրում 50 մարդ իր կողքը հավաքի, ենթարկվելու է քաղաքական բռնաճնշման։ Որովհետև դուք սահմանադրական մեծամասնություն չստանալով չեք կարողանալու դա իրագործել։ Նույնիսկ դա ընտրություններից քանի որ 1-2 օր էր անցել, Հաջիևը, Հիկմետ Հաջիևը շտապեց Հայաստան, որ գա ասի, բա հիմա որ չեք ստացել այդ սահմանադրական մեծամասնությունը, ո՞նց եք սահմանադրությունը փոխելու, որտեղ մենք պայմանավորվել ենք խաղաղության պայմանագիր կլինի միայն այն ժամանակ, երբ որ դուք սահմանադրությունը փոխեք։ Չգիտենք, նախկին քարտուղար Արմեն Գրիգորյանը Նիկոլ Փաշինյանի ցուցումով ինչ ասեց Հաջիևին, երևի թե հետագայում դա կպարզվի։ Ինչևէ, քննարկվում է Տիկին Յոլյանի տարածքային հանձնաժողովի նախագահի պաշտոնում առաջադրվելու հարցը, մի փոքր տարածքային ինքնակառավարման մարմինների հետ կապված, բոլորս տեսնում ենք, որ տարածքային ինքնակառավարման մարմինները, այն համայնքապետարանները շատ վաղուց դարձել են կուսակցական գրասենյակներ, իրականացնում են բացառապես քաղաքական, կուսակցական, նեղ կուսակցական գործունեություն, ցանկացած հարց քաղաքացու հետ հարաբերվելուց դիտարկվում է թե տվյալ քաղաքացին ընտրությունների ժամանակ ինչ քաղաքական դիրքորոշում է հայտնել, ընդդիմադիր է եղել, թե իշխանական է եղել։ Մարդիկ ամիսներով սպասում են, ասենք, առանձնատուն կառուցելու շին թույլտվությանը։ Եվ դա բացատրվում է նրանով, որ դե գիտեք աշխատավարձերը ցածր է, համապատասխան լավ մասնագետները թիմերում չեն աշխատում, չգիտեմ, քիչ է, չեն հասցնում քաղաքաշինության բաժնի մասնագետներն անել, բայց այս ամեն ինչից ամեն դեպքում քաղաքացիներն են տուժում։ Հիմա լինելու է նորից խոշորացումներ, դիմացը թիմ ընտրություններ են, կարծեմ Արարատն ու Վեդին է խոշորացվելու, Գորիս համայնքը միանալու է, Տաթև տեղը 3-ը միանալու դառնալու է մեկ համայնք։ Հիմա կոնկրետ Արարատի հետ կապված չնայած մի քիչ առաջ նշվեց, որ Տիգրանաշենը Պարուշ Սևակ վարչական շրջանի մաս է, այսինքն Արարատ խոշորացված համայնքի մաս անբաժանելի։ Հիմա Արարատ խոշորացված համայնքը Վեդին միացնելուց Տիգրանաշենը լինելու է, Տիգրանաշենը միանալու է դառնա Արարատ ավելի մեծ խոշորացված համայնք, թե Տիգրանաշենը առանձնացնելու ենք, նոր ենք խոշորացնելու։ Հետագայում եթե առիթ լինի հարցին պատասխանեք, չնայած մոտ ժամանակներից երբ որ այդ օրենքը գա ազգային ժողով կքննարկենք։ Թիմերի հետ կապված Տիկին Յոլյան, կուզեի ուշադրություն դարձնենք վարչական շրջան։ Վարչական շրջանները ուղղակի չգործող վարչական շրջանի ղեկավարները կառուցել են ամբողջությամբ ամեն ինչ կենտրոնացված է համայնքապետարանում համայնքի ղեկավարի մոտ։ Ցանկացած գյուղացի չի կարողանում մտնել վարչական շրջանի, չգիտեմ, ղեկավարի գրասենյակ ստանալ իր հարցի պատասխանը դուրս գալ։ Ուղղակի չի կարում, պարտավոր է գնա համայնքապետարան։ Ու գիտեք ինչ է ստացվում։ Հիմա գնացեք Արմավիրի մարզ տեսեք, այդ որ նախկիններից խոսում ենք, վարչական շրջանների ղեկավարի 80%-ը նախկին իշխանության ներկայացուցիչներն են։ 80%-ը։ Եթե իրենք չեն, իրենց տղաներն են։ Գիտեք ինչի համար, որովհետև իրանք դիպլոմ չունեն, իրանք չեն կարողացել նշանակել։ Որովհետև օրենքով համայնքի ղեկավարը կարող է չունենա բարձրագույն կրթություն, բայց վարչական շրջանի ղեկավարը ունենա բարձրագույն կրթություն, առանց դիպլոմ չի լինում։ Մարդը տանում է իր կնոջը նշանակում է վարչական շրջանի ղեկավար, բայց այսպես ասած ռուլիտ է շրջանի ինքն անում, պեչատը դնում է ջեբը, գյուղով մանա գալի։ Կամ իր հորոխբորտը ուր, այդ մարդը գործի չետում չի հասկանում ոչ մի բանից։ Հա? Պեչատա շտամբա ինչ որ մի բան ունի, չէ, հաստատ ունի։ Կարող է ԿՊ-ական պեչատա, բայց մի բան ունի, պարոն Հարությունյան 100% ունի։ Այս հարցերին պետք է անպայման ուշադրություն դարձնել։ Համայնքների հանրային քննարկումների մասով թիմերի։ Դա գնացեք յուրաքանչյուր համայնքապետարան մի հատ բացեք հանրային քննարկումների, ասենք այս հանրային քննարկմանը քանի մարդ է մասնակցել եւ տեսեք միշտ մասնակցում են 6 հոգի, որից 4-ը համայնքապետարանի աշխատողներն են, այն երկուսն էլ, չգիտեմ, իրենց բարեկամներ, ծանոթները, ամեն դեպքում սա որպես հանձնաժողովի նախագահ, այսինքն այս ինստիտուտն էլ կայացած չի։ Լավ, ինչևէ, եթե հնարավոր է 30 վայրկյան ավել խոսեմ, լավ ինչ վերաբերում էր կառավարության ծրագրին, այդ ժամանակ առիթ չեղավ խոսելու,
երկար ներկայացվեց, ես ասեմ, որ իմ գնահատմամբ կառավարության ծրագիր չէր, ինչ որ մի կենաց էր, դա Հայաստանի Հանրապետության այն բովանդակությամբ, որ մենք բոլորս միշտ պատկերացրել ենք, այսինքն Հայաստանի Հանրապետություն իր պատմական հիշողությունով, իր ազգային արժեքներով եւ այդ ազգային արժեքները մեր սերունդներին փոխանցելու այդ ամբողջ բովանդակության մեջ, կարծես թե սա Հայաստանի Հանրապետության մահախոսականը լիներ, որը մենք ձեզ թույլ չենք տալու։